Ապօրինի թմրաշրջանառության դեմ պայքարում հերթական արդյունքն են արձանագրել Գեղարքունիքի պարեկները։ Օգոստոսի լույս 30-ի գիշերը Երևան Սևանի Ջևան ճանապարհին ծառայություն իրականացնելիս ապօրինի թմրանյութ պահելու եւ իրացնելու կասկածանքով նրանք ձերբակալել եւ մեքենայով հանդերձ ոստիկանության Սևանի բաժին են տեղափոխել 3 հոգու։ Մեքենայի սրահից 24-ամյա վարորդը իրավապահներին է ներկայացրել պոլիէթիլենային տոպրակ, որում եղած 8 փաթեթներում կար ընդհանուր շուրջ 84 գրամ մարիխուանա։ Նա երկու ուղևորները եւ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Սևանի քնչական բաժին։ Հաջորդ դեպքում Մարտունի քաղաքում ծառայություն իրականացնելիս Գեղարքունիքի պարեկները Կամոյի փողոցում հայտնաբերել, ձերբակալել եւ մեքենայով հանդերձ ոստիկանության Մարտունու բաժին են տեղափոխել 37-ամյա մի տղամարդու, մեքենայում մարիխուանայով գլանակ կար։ Օրեր առաջ էլ Գեղարքունիքի պարեկները Սևանի թերակղզում ստուգման նպատակով կանգնեցրել են նաև ՎԱԶ 21099 մատնիշիմի մեքենա, 25-ամյա վարորդի մոտ շուրջ 3 գրամ մարիխուանայով կաթուցիչ կար, նա ձերբակալվել է։ Բոլոր դեպքերով հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։